Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարևոր է համարել Եվրասիական տնտեսական միության ներսում փոխադարձ առևտրի խոչընդոտների վերացման ուղղված քայլերի ակտիվացումը։ ԵԱՏՄ բարձրագույն խորհրդի հերավար նիստի ընթացքում Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև միության ներսում էլեկտրաէներգիայի, գազի, նավթի և նավթամթերքի ընդհանուր շուկայի ձևավորման և կլիմայի փոփոխության խնդրին։ Նիկոլ Փաշինյանն առաջարկել է ԵԱՏՄ-ում զարգացնել նաև էլեկտրամոբիլների շուկան։ Устранение препятствий взаимной торговле в ЕС. Եվրասիական տնտեսական միությունում փոխադարձ առևտրի խոչընդոտների վերացումը միության առաջնահերթություններից է, որի նպատակն է ապահովել ներքին շուկաների գործունեությունն առանց բացառությունների և սահմանափակումների։ Այս հանգամանքով պայմանավորված անհրաժեշտ եմ համարում ակտիվացնել առևտրի խոչընդոտները վերացնելու, ապրանքների և ծառայությունների շուկաներ ստեղծելու և միության ներսում արդյունավետ մատակարարման շղթաներ կառուցելու ջանքերը։ Վստահ եմ, որ թվային տեխնոլոգիաների արդյունավետ ներդրումն ու զարգացումը նույնպես կօգնեն նվազագույնի հասցնել կամ ամբողջությամբ վերացնել խոչընդոտները։ Ելնում ենք նրանից, որ դրված խոչընդոտների լուծմամբ երկարաժամկետ հեռանկարում կշահեն բոլոր երկրները, կշահի տնտեսական միությունը։ Հայաստանի կառավարությունն ու Air Arabia ընկերությունը 10 միլիոնական դոլար ներդրումով կստեղծեն ազգային փոխադրող, որը կկոչվի Fly Arna։ Որոշումն ընդունվել է կառավարության նիստին։ Նոր ազգային ավիաընկերության ստեղծումը մեծապես կնպաստի երկրում արագ աճ գրանցող զբոսաշրջության և հարակից ոլորտների ներուժի օգտագործմանը, նաև տնտեսական ակտիվությանը։ Կառավարության նիստում հաջորդ երկու որոշումները գյուղ ոլորտին էին վերաբերում։ Կառավարությունն արդեն երկրորդ տարին սուբսիդավորում է աշնանացան սերմի գինը կիլոգրամի մեջ 70 դրամ։ Ծրագիրը 2020-ից է մեկնարկել էկոնոմիկայի նախարարի խոսքով առաջին փուլով 15,000 հեկտարի վրա 4,200 տոննա ցորեն է ցանվել։ Եթե միջինը 1.8 տոննա բերքատվություն կա սովորական բերքի ժամանակ, ապա այս բարձրորակ սերմերի պարագայում բերքատվությունը ավելի քան 3 տոննա է։ Ըստ նախագծի առաջարկվել է 329 միլիոն դրամ հատկացնել այս փուլի սուբսիդավորմանը։ Մեկ այլ ծրագրով կառավարությունը որոշել է 5 տարով ամբողջությամբ փոխհատուցել այն մարդկանց ոռոգման ջրի վճարը, որոնք մինչև 3 հեկտար տարածքում կաթիլային համակարգ կներդնեն։ Սա կբերի եկամտի ճիշտ հաշվարկի, հողատարածքի օպտիմալ օգտագործման ու ջրի խնայողության։ Գործադիրի օրակարգի չզեկուցվող հարցերի շարքից կառավարությունը շարունակում է ապահովել սուբվենցիոն ծրագրերի իրականացումը։ Խրախուսվում են նաև հերթական ներդրումային ծրագրերը։ Տակի մարզի Բալահովիտ համայնքում կառուցվում է դեղերի արտադրության նոր գործարան, որը կապահովի տասնյակ նոր աշխատատեղեր։ Պետբյուջեի եկամուտները 2021-ի 9 ամսվա ընթացքում կազմել է 1 տրիլիոն 137 միլիարդ դրամ։ Ըստ պետեկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանի, պետական բյուջեի եկամուտների վրա ազդող հանգամանք է եղել աշխատատեղերի հարկման բազան, որը կազմել է 139.1 միլիարդ դրամ։ Միջին աշխատավարձը եղել է 216.665 դրամ։ Այս բոլոր ցուցանիշները գերազանցում են ինչպես 2020-ի, այնպես էլ 2019-ի ցուցանիշները։ Ավելացել են նաև ՀԴՄ-ով հաշվիչ ապրանքագրեր և այլ հաշվարկային փաստաթղթերով գործարքները։ 24% կազմում է գործարքների աճը և գումարի տարբերությունը կազմում է 24.8 միլիարդ։ 2020-ի պետբյուջեով տնտեսական աճը 7, համախառն եկամուտների աճը 30% է նախատեսված։ Պետեկամուտների նախագահը կարծում է, որ օրենսդրական փոփոխություններով դրույքաչափերի բարձրացման ճանապարհով հարկային բեռի ավելացում չի նախատեսվում։ Ցուցանիշները կփորձեն ապահովել վարչարարության բարելավումով։ ԵԱՏՄ երկրների արտադրողները կարող են լրացնել հայկական շուկայում թուրքական ապրանքի տեղը։ Ներմուծման արգելքից հետո կառավարությունը դիմել է տնտեսական գոտում ներառված պետություններին մոտ 2350 անուն ապրանք տեղադրել ԵԱՏՄ էլեկտրոնային հարթակում։ Երրորդ երկրներից մենք ունենք ներմուծումներ և մենք ունենք որոշակի հզորություններ և կարող ենք այդ հզորությունների հաշվին ստեղծել տեղական արտադրություն ամբողջ ԵԱՏՄ տարածքում և ապահովենք ներմուծման փոխարինելիություն։ Կան հումքեր, որոնք ոչ միայն Հայաստանն է Թուրքիայից ներմուծում, այլև հենց ԵԱՏՄ անդամ երկրները և այդ առումով այլ ընտրանք գտնելը մի փոքր ավելի երկար ժամանակ կպահանջի։ Կարծում է տնտեսագետ Արտակ Մանուկյանը, հավելում՝ Հայաստանը պետք է դիվերսիֆիկացնի իր շուկան և թուրքական ապրանքների արգելքի պայմաններում այլ տարբերակներ գտնի։ Մենք կարճաժամկետ առումով կարող է որոշակի գնաճային ճնշումներ ունենանք, բայց երկարաժամկետ հատվածում ակնհայտ է, որ այն ապրանքները, որոնք որ արտադրվում են Հայաստանի Հանրապետության հայ արտադրողի կողմից և հատկապես մրցակցային են, այսինքն մի քանի արտադրողներ ունեն, սրանք մեր երկարաժամկետում նաև նպաստում են գնաճային ճնշումների մեղմանը։
Նախորդ տարիներին Հայաստանի ներմուծման ծավալներում թուրքական ապրանքները 5%-ից ավելի էին, սակայն ներկայում, երբ միայն հումք է ներմուծվում, դրանք 1-2%-ի շրջանակում են։ Լոնդոնի և Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի դեկտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը բարձրացել է 0.69%-ով և կազմել բարելի դիմաց $83.75. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի նոյեմբերի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն աճել են 0.48%-ով և կազմել բարելի դիմաց $80.83. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հոկտեմբերի 14-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 478 դրամ 76 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 555 դրամ 89 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 69 լումա։